բան, մարդիկ ստորագրեցին, որ բանա գաղտնի փաստաթղթի բաները չպիտի հանրայնացնեն կամ այլ երրորդ մարդու բան անեն, փոխանցեն, ծանոթացաք, գնացիք, դրանից հետո ինչ եղավ։ Առնվազն քաղաքական առումով աֆիլացված մարդիկ սկսեցին խոսել նրա մասին, ինչ որ այն մյուս մարդիկ կարդացել էին։ Դե բա հələ այն ժամանակ ու հիմա ինչ, մենք ասում ենք համաձայնեցի, պրծել ենք տեքստը, արդեն կարելի է նույնիսկ մտածել հանրայնացնելու մասին, չգիտեմ, կրկին եթե իրավական բաները ցույց են տալի։ Ես մի հատ ուրիշ բան ասեմ, արտահոսքը լա ջանդամ։ Ջանդամ, հավատաս, ես մեծ օք եմ ձեր նկատմամբ, պարոն Խաչատրյան։ Մեկ է ձեր վերջը այդտեղ է, այդ չի հարցը։ Հիմա լսեք։ Պարոն Դանիելյան, մի րոպե էլի, աղբոր պես ուրիշ բան ենք, ստե լուրջ խոսակցություն ա գնում։ Պարոն Խաչատրյան, էլի արտահոսքը լա ջանդամ։ Սկսեցին որպես ճշմարտություն, որպես համաձայնագրի մաս ներկայացնել բաներ, որոնք իրանց աչքով տեսել են, որ այդ համաձայնագրում չկա։ Էս ոչ մի կերպ ես չեմ կարող հասկանամ եւ ոչ մի բանով, այլ բաներ կարելի է չիմանալով բացատրել։ Սա հստակ խոսում է չարակամ միտուման, չարամտության մասին։ Այսինքն ո՞նց կարաս դու գնաս կամ քո ընկերը, որը կարդացել է, գալիս է քեզ պատմում է ինչ-որ բաներ, դու գնաս մյուս օրը օրինակ ԱԺ ամբիոնից կամ հանրահավաքի ժամանակ, ասես, որ այդ համաձայնագրում կա, չգիտեմ, Զանգեզուրի միջանցք, այն ինչ այդ համաձայնագրում չկա ընդհանրապես ոչ մի այդպիսի բան։ Հիմա ոնց մեզ հետևող հարգելի քաղաքացիները մտածեն, որ ձեր քաղաքական ուժը ազնիվ է իր մղումներում։ Ոնց հավատան ձեզ։ Հիմա նստած ենք, դուք ասում եք կա Զանգեզուրի միջանցք, ես ասում եմ չկա Զանգեզուրի միջանցք։ Չգիտեմ ինչ ժամկետ հետո այդ թուղթն էլ կբացվի, վերջ մարդիկ կկարդան, էլ կա թե չկա։ Չէ, դե որ ասում ենք, ասում եմ, որ ասում ենք դուք արուսն էլ հետը դա այն առումով, պարոն Խաչատրյան, որ նա նկատի Ջեյհուն Բայրամովի արանքը չեմ մտնում։ Ատեղից ես չգիտեմ ում նկատի ունեք մատանի, վստահեցնում եմ ձեզ, որ իմ եւ Ջեյհուն Բայրամովի հարաբերությունը ընդհանրապես նման չեն մատի եւ հարաբերությունը, ես նույնիսկ չեմ պատկերացնում մատն ու մատանի տենց են հարաբերվում։ Okay, եթե տենց եք մտածում։ Պարոն Խաչատրյան, լավ, դե իրոք։ Բանը, ինչի եմ ձեզ ասում, ձեր հարցերի պատասխան, որովհետև դուք բարձրացրեցիք պայմանագրի խմբագրություններին շարունակաբար ծանոթանալու հարցը, այդ մարդիկ էլ կամ այդ միգուցե բան, չնայած չէ, ոչ էլ չափազանցված մեղադրանքները վերաբերում են մարդկանց, ովքեր ում հետ դուք նույն ֆրակցիայում եք, նույն դիրքորոշումն եք ներկայացնում։ Հիմա չեմ ասում Արթուր Խաչատրյանը։ Եվ բացեք վերջի մի երկու տարվա ձեր սաղ ելույթները, որ ում մասին է եկել է հրեշտակի դեմքը, ով մենք, այդ որ կինոներ, ասում ես, բայց մի հատ տեխնիկական հարց, մենք կարող ենք 5 րոպե ընդմիջում անել։ Ես հեսա առաջարկում եմ։